Ինչքանիս ինձ հիշում եմ, բժիշկ ուզել եմ դառնամ, հորեղբորս ազդեցություններ մեծ։ Ես մի դեպք գիտեմ ձեր մասին, երբ որ երեխայի մոտ ուռուցքի հայտնաբերվել եւ տարել են Գերմանիա, այնտեղից ուղղորդել են, որ լավագույն բժիշկներից մեկը ձեզ մոտ է գտնվում, Գևորգ Թամանյանը։ Այդ կես ճշմարտությունները ինքը միանշանակ սխալ է։ Վածը, նունդը, ծխելը, թունաքիմիկատների ազդեցությունը, շրջակա միջավայրը, մթնոլորտը, այս ամեն ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Ծնողը չի, որ իրեն մեղադրի եթե պատճառով, բայց եթե երեխայի մոտ խնդիր են տեսնում, որևէ խնդիր չէ, պետք է դիմեն մանկաբույժի։ Հնարավորություն ստեղծեն գոնե մարդկանց համար, ովքեր որ չեն խնայել իրենց ամենաթանկ բաները, կյանքը, առողջությունը, թողել են իրենց ընտանիքներին գնացել են, իրենց համար գոնե հնարավորություն ստեղծվի, որ իրենք իրենց կյանքը այլ կերպ կառուցեն։ Ինձ միշտ հետաքրքիր է, ինչ կա դրսում, որ չկա հայրենիքում, երբ որ գնում են մարդիկ, եւ ինչ կա հայրենիքում, որը չկա դրսում են մարդկանց համար, ովքեր մնում են։ Իմ նպատակը նա է, որ գան այստեղ, ասեն, սա մի երկիր է, որտեղ օրինակ ամբողջ աշխարհից քաղցկեղով հիվանդ երեխաները գալիս են անվճար բուժում են ստանում։ Աշխարհի որ քաղաքում են լինենք, գտնենք հայկական համայնք, որոնք մեզ ընտիր կընդունեն, տոլման կսարքեն, շատ ամեն ինչով կաջակցեն, բայց կունենանք թույլ պետություն, եթե այդպես մնա։